Տարբեր երկրներում հաստատված մեր հայրենակիցների հետ Արցախի իրենց կյանքի ու ապագայի մասին Վան Նովիկովի հայկական ֆենոմեն հեղինակային հաղորդաշարում։ Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ, Արցախի հանրային ռադիոյի եթերում հայկական ֆենոմեն հաղորդաշարն է, խոսափողի մոտ է հեղինակ եւ վարող Վան Նովիկովը։ Մեր հերթական թողարկմանը հյուրընկալել ենք Լիբանանաբնակ մեր հայրենակից Շուշիի Վարանդա մանկապատանեկան երգչախմբի հիմնադիր եւ գեղարվեստական ղեկավար, Արցախֆոնդ բարեգործական հիմնադրամի ղեկավար, ում հետ զրուցելու ենք Արցախի վերաբերյալ նրա տրամադրությունների, գործնական ծրագրերի եւ այլ մանրամասների շուրջ։ Բարև ձեզ, պարոն Զաքար։ Ողջույն Վան։ Պարոն Զաքար, առաջին հարցը, որ կուզեի տալ, ձեր մտորումները Արցախի վերաբերյալ, ի՞նչ եք զգում ընդհանուր առմամբ, ընդհանրապես ձեր ներկայիս զգացմունքների մասին կուզեինք խոսեիք Արցախի վերաբերյալ։ Ողջույն սիրելի արցախայություն, առաջի հերթին զրույցը սկսել է առաջ, ես կրկին անգամ իմ խորին խոնարհումն եմ բերում այն բազմահազար նահատակներին Հայաստանից, Արցախից, Տեսփիրքից, որոնք կյանքի կնով պայքարեցին և հայ զինվորի բադիվը պարծ պահեցին։ Նրանց թվում ավելի քան 30 ծանոթներ, բարեկամներ, նախկին սաներ ունեմ, 3-4 անտաներություն Վարանդա երգչախումբի նախկին սաներից, հարազատներից, որոնց անսահմես ծանոթ եմ եղել։ Ծանոթ եղած եմ ես նաև նախկին 1954-ի պատերազմի հայդարիներում բազմաթիվ հերոսների, որոնք իրենց կյանքը վիրապերած են։ Ինձ համար դխուր դիտելավոր հուլիսին, երբ կամ հրստին Արցախ, նրանց չտեսնեմ։ Ուժ կարողություն, իմ խորին արքանքը, երախտագիտությունը, հերոսածին նրանց տնողին և հարազատ։ Ինչ վերաբերում է իմ Լիբանանի խմբավարության ուսանողուներից Լուսին, ինձ մի հիշեցում կատարած և ուղարկեց 3 տարի առաջ Հայաստանի հերոսադեսության ճագերտներ հաղորդման իմ հարցազրույցի մի փոքրիկ հատված, որտեղ հարցերին, թե ինչից եմ վախենում, պատասխանել եմ, վախենում եմ հայրենիքը կորցնելուց։ Չեմ դեր ինքնեք, ինչ այսպես ասած մարգարեություն էր կարծես թե։ Այդ օրերում իմ մտքով չէր անցնի, որ ճշտամու ոդը կրկին կհասնի Շուշի։ Անշուշտ սարսափելի օրեր ենք ապրում, մեր պատմության վերջի հարյուրամյակի ամենատաժան օրերում ենք գտնվում, կորսեցինք մեզ տվով երիտասարդներ, հայրենի հող, կշռվեցին մեր երազներից շատերը, այսօր մենք շատ ծանր այս օրերուց դուրս գալու, այս ստրեսից դուրս գալու համար պիտի առնենք մեր հնարավորն ու անհնարինը։ Եվ ես վստահ եմ, որ արցախցին կհաղթահարի նաև այս օրերը, արցախցին մին պոպոկ է, և ինչպես այս պատերազմում երկու որդիներ կորցրած մտավորական իմ սիրելի Միքայել Հաջյանն է ինձ ոգևորում կրում, ասում է, արցախցին կրոջ ժողովուր է, լի, կտիմանանք, և պիտի տիմանանք, և պիտի տիմացենք։ Ձեզ ասեմ, երբ որ ես 1989-ի ապրիլին առաջին անգամ իբրև այն օրին, ինչպես Արցախի պաշտոնական ծերտը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն ծերտը գրեց առաջի սպիրկահայերի ոդը կբավ Արցախի հողին, հանցին ինձի Մրո Արսեն Գրիգորյանին և Արգենտինայի ուսանող Ռուբեն Գնյազյանի, մենք ամենօր համերգներ էինք տալիս, 4-5 համերգներ, որոնք վեր էին ազգում միտինգների, մենք եկել էինք իբրև կոնսերվատորիային ուսանողներ, որպեսի ոգևորենք արցախահայությունը և սկսենք, որ Հայաստանը արցախահայության հետ է։ Գնացինք Հադրութ, Մարտակերտ, Մարդունի, Խնածաղ, Բարուճակ գյուղը, Ստեփանագերդի դարբեր դպրոցներում, հիվանդանոցներում ելույթներ ունեցանք, իսկ այն ժամանակ մեզ Շուշին ցույց տվեցին այժմու Արտուրս նախարարության բագից, ցույց տվեցին ասին այն այն բարձունքին Շուշինը, և մենք այնտեղ չենք կարող գնալ առայժմ։ Շուշին մերը չէր, երբ որ ես եկա, մերը չէր ասելով, մեր վերահսկողության տակ չէր, երբ որ ես եկա Արցախ, հիմա էր, դերևս այս 1-2 տարին էլ տակավին, պիտի նույն վայրից դիտեմ Շուշին, և իմ կարոտն առնեմ, և պիտի Շուշիից այն ուժը ստանամ, որպեսզի կարողանամ իմ հերթիս ես այլ ուժ տալ իմ ստաներին և իմ ունգնդիրներին,
եւ նաեւ սկիրքի հայրենագիտներին։ Պաստորեն, նախատեսում եք այցելել Արցախ, պարոն Զաքար, ինչ ծրագրերով։ Աշուշտ, դեր խոսք է, մենք չենք ողնելու, որ մեր նահատակների արյունը վատնվի, մենք չենք ողնելու, որ նրանց արյունը անօգուտ դառնա, նրանց արյունը մեր շնչարանն է, մենք չենք ողնելու, որ ծշտամին ուրախանա, մենք շարունակում ենք երկելու։ Ստեփանագերդում առայժմ, որովհետև ինչքան հսկացի երեխաների եւ երիտասարդների մեծ մասը արդեն Ստեփանագերդում է բարեպաշտաբար, եւ սպեղ Ստեփանագերդի մեր քույր երջախմբերի հետ մրագացի վարարակնի երիտասարդ երջախմբի եւ մյուս երջախմբերի կողքին մենք իբրև Շուշիի Վարանդա երջախումբ կգործենք որոշ ժամանակով Ստեփանագերդում, մինչև նույն վերադարձ։ Մասնավորապես Վարանդայի գործունեությունը ինչպես է շարունակվելու, ձեր տեսանկյունը, տեսլականը ինչպիսին է։ Այսօրերին ես խորհրդակցությունների մեջ եմ եւ Վարանդայի երջախմբի դնորենուհու եւ Արցախի այլ խմբավարների հետ, որպեսզի կարողանան գտնել երկը, որպեսզի մենք կարողանանք շարունակել։ Ես հասկացա ճունին, որ Արցախի գրտամշակութային հասարակություններից որը ունենք, մենք կհյուրընկալվենք, մեզի փորձասենյակ կտան եւ մենք կհավաքվենք, երբ որ ես կամ մինչ այդ հյուսվեմ կազմակերպենք, որ երեխեքը շաբաթը մեկ երկու անգամ արդեն սկսեն հավաքվել նախապատրաստվելու համար առաջիկա մեր համերգներին, ամառնային կյանքը մի շարունակվի մեր ուղին 29-րդ տարին ընդանուր Վարանդա երջախումբը, առաջ Աստված Աստծո կամքով մենք պիտի կարողանանք շարունակել երգել նոր ծրագրերը վիրակորձել։ Պարոն Զաքար, իսկ Արցախ այցելությունը միայն Վարանդա երգչախմբի հետ է կապված, թե կամ նաև այլ ծրագրեր, որոնց կանդրադառնաք ձեր այցելության ընթացքում կամ ինչ այցելությունը։ Ասեմ, որ ես Լիբանանի Արցախֆոնդի անդամ եմ եւ Լիբանանի հայությունը այս արցախյան պատերազմին հակառակն որ գտնվի դնդեսական եւ կազմակերպական ամենադժվար պայմաններում, ոչ Լիբանանը այսքան բաց չէր եղած քաղաքականապես դնդեսապես, բայց այս պատերազմին ամենից շատ իր հնարավորությունները կերազանցողերով նվիրապերեց պատերազմի ընթացքին։ Իհարկե Լիբանանի հայության եւ ընդհանրապես սփյուռքահայության նվիրապերումի ոգին մեր հայրենիքի պատերազմի այս զգացությամբ չէ, որ կպայմանավորվի եւ մենք մեզ մեջ ուժ պիտի կտնենք երստին լինելու Արցախի մեր հայրենակիցներու կողքին։ Այս իր կարգին մնացյալը ես գալիս եմ որպեսզի նաև ուժը ստանամ Արցախից, որպեսզի կարողանամ բոլորը փոխացնել սփյուռք։ Եթե փոխադարձաբար սփյուռքի ոգին կամուրջ մստեղծեն ինչպես միշտ։ Ժամանակին Վարանդա երջախումբը 1952-ին հենց Շուշին ազդակրվեց, գիտեք ինչ վիճակ էր Արցախում, կացությունը ստեղծեցին ինչպես միշտ կսեմ արցուն ճկացնելու, ժպիտ ուրվակծելու համար, ոգի տալու համար, դերևս նույն հարաբերությունը վիճակվեց կատարել այս տարի ևս, բայց մենք պիտի գտնվինք մեր դիրքերում, որովհետև երջախումբերը Արցախի նաև մեր բանակին մաս են կազմում ինձ համար։ 92 թվականի այդ դժվար դարիներից հետո մենք տարիներու ընթացքին հավատքով, նվիրումով գործեցինք եւ ստեղծեցինք։ Պիտի շարունակենք ստեղծել եւ ստաբար պիտի մենք առավելակույն ունենք, որպեսզի իբրև մշակութային գոյություն ունենանք Արցախում, որովհետև հայրենի հողը առանց իր մշակութին անիմաստ գոյություն է։ Չնաբեթ պատմական ամբողջ Հայաստանը բանը մուշը Սասունը, եթե մենք այնտեղ հայորեն մեր հայկական մշակութով չենք ապրելու, այդ հողեր մեզ վերադարձնեն թե չէ։ Հետևաբար մշակութը մեծ կարևորություն ունեցող հարց է եւ առաջնային է, եւ մեր մշակութի գործիչները անպայմանորեն իրենց մեջ ուժ կգտնեն վերստին մղվելու այդ ծուրտ գործին։ Արցախի մշակույթը նաև զինվորակրի վիճակ է, եւ ինչպես մեր զինվորներն են հայրենիքը պահում, մշակույթի գործիչներն էլ պիտի մեր մշակույթի դիրքերը պահեն, եւ ես մաղթում եմ, որ առավելակույն աջապարանքով իսկ այդ բոլորը սկսեն, որպեսզի մենք ինչպես կսեի շտանենք, որ թշնամին ուրախանա մեզ ընջելու համար։ Կ
Կխնդրեի նաև Արցախֆոնդի աշխատանքների մասին պատմեք ներկայի։ Տեղյակենք, որ Արցախյան 44-օրյա այդ պատերազմի ընթացքում Արցախֆոնդը իր հնարավորություններով կարողացավ աջակից լինել արցախցիներին։ Ներկայումս աշխատանքներ տարվում են Արցախֆոնդի շրջանակներում։ Միջ պատերազմը Արցախյան պետության հետ համախորհուրդ հետևյալ գործունեություն ուներ Արցախֆոնդը. Նախ ազատված դարածքի յուրաքանչյուր երրորդ նորածին երեխան ստանում էր կամ մի կատնդու գով, կամ այդ գումարի ինչ-որ պետակներ, կամ այլ եղջավրավոր անասուններ, ինչ-որ լիբանանայության նվերը։ Երկրորդ, մենք ստեղծած էինք աշատավի շրջանի մեջ կանանց համագործակցական, որտեղ Արցախցի հայ դիգիններ ծերակորձները են գործում, և այդ բոլորը մենք արտահանում էինք Լիբանան և վաճառում և այդ ձևով նպաստում, որպեսզի Արցախի հայ դիգինները օգնեն իրենց ընտանիքի պարգավաճմանը։ Բացի այդ, մենք ունեինք Արցախի գրթության նախարարության հետ ասպետ ճամփարի մեր մասնակցությունը, և յուրաքանչյուր դարի 15-ից 20 մեր դպրոցականները բարձրադասարանի աշակերտներ գալիս էին մասնակցում Արցախ ճամփարին և շփվում էին արցախցի իրենց հարազատների հետ և գնում էին Արցախի իբրև դղեկներ և հեռարտանում էին իբրև դղամարդիկ։ Բայց այդ, մենք ունեինք Կույք Արցախի դպրոցներում ծրագիրը, շուրջ տասնյակ մը դպրոցներ կահավորած ենք, ինչպես Մողոսակոմեր, Նոր Կեդաշեն, Նոր Մանաշիտ և տարբեր գյուղերի դպրոցները նպաստած ենք այդ բոլորին։ Հիմա բոլոր դպրոցները չեմ հիշում, այդ բոլորը մենք չենք ափսոսար այն, ինչ որ ուրած ենք, և վստահաբար պատերազմի ընթացքին ոչ միայն լիբանանայության, այլ այնպես շահյության հնարավորությունները պետք է որ բնականաբար պատերազմին նպատակա ուղված լինեին։ Հետպատերազմյան շրջանին, իհարկե, մենք պետք է ունենանք խորհրդակցություն Արցախի իշխանություններու հետ, որպեսզի տեսնենք, թե ինչ կարիքներ կան և մենք ինչով կարող ենք մեր ներդրումն ունենալ։ Այդ բոլորը իհարկե ժամանակի կարոտի կարգավորումներու համար, բայց մինչ այդ ներուղեգից կազմակերպությունները, ինչպես Հոմը, Արտեմիս գործում է Արցախում, Արցախֆոնդը տարբեր երկրներից գործում են, և Արցախը երբևէ մենակ չեղել և մենակ չմնալու։ Պարոն Զաքար, իսկ համայնքային կյանքին մասնակցություն ունենում եք, Արցախի հետ կապված ի՞նչ քննարկումներ են լինում համայնքում, ի՞նչ ծրագրերի շուրջ են մտորում Լիբանանի հայ համայնքում մեջ գործիչները, մեր հայրենակիցները։ Պատերազմի ընթացքին Լիբանանի մեր համայնքը մղվեց քարոշչական պատերազմին։ Մենք այստեղ արեցինք շատ մեծ միտինգ, որում ներգրավեցինք լիբանանյան բոլոր լրատվամիջոցները, պետական և սեփական, որոնք բացատրեցին արցախյան պատերազմին և հայանվաստ քարոշչություն կատարեցին։ Նրանցից շատեր իբրև ժուռնալիստներ կան Արցախ և դեղում ծանոթանան, կացության և վերադառնալով ռեպորտաժներ պատրաստեն արցախյան պատերազմի և այդ առիթով արցախյան հիմնախնդրի մասին։ Քարոշչական մեր պատերազմի զուգահեռ արցախյան հիմնախնդիրը հետպատերազմյան կացությունը, այժմ քաղաքական կացությունը, հավատացեք, որ մեր առօրյայի մաս կազմող մեծակույն խնդիրն է։ Պարոն Զաքար, մենք միշտ մեր զրուցակիցներին հայկական ֆենոմեն հաղորդաշարի ընթացքում վերջում հնարավորություն ենք ընձեռում իրենց խոսքը ասել, բայց դուք նախաբանում ձեր բարեմաղթանքը արցախցիներին ուղեցիք և ձեր գոտեպնդող խոսքը ասացիք։ Ձեր դեպքում հետաքրքիր կլներ, եթե իհարկե դուք ունենաք այդ տրամադրությունը և ցանկությունը շվի նվագել արցախցիների համար, և հետաքրքիր կլներ, ինչ ստեղծագործություն կնվագեիք մեր ռադիո լսողների համար, ովքեր ունկնդրելու են ձեր ծանոթ մեղեդիները։ Մեծակույն ուրախությունն է արցախցիների համար նվակելը, և ես միշտ ուրախությամբ եմ հիշում իմ համերգները, իբրև շվիար, դուդուկահար Արցախում։ Իհարկե, ինտերնետային այս գաբը մաքուր ծայնակության հնարավորություն չի դար, սակայն ես կուզեի, որ ծայնասփրեիք Կոմիտասյան շարմը, որովհետև Կոմիտասի այն խոստքն է, որ գսե, սիրեցեք զիրար, շատ սիրեցեք, որպեսզի ապրեք։ Այս օրերին իհարկե մենք մեծ խնդիրներ ունենք լուծելու, և փոխադարձ սերը, փոխադարձ հարկանքը, փոխադարձ կոդեբնտումը, փոխադարձ ուժականության փոխանցումն է, որ մեզ պիտի օգնի դիմակայելու այս մեծ ծավին,
այսօրերում մենք առավել պետք է համախմբվենք ազգային ողջ կառավարախոսության շուրջ, որպեսզի մենք կարողանանք վերստին հաղթել։ Սիրելիներս, Շուշին մերն է, Հադրուտը մերն է, Մազգենաշենը մերն է, մյուս բոլոր գյուղերը մերն են։ Նրանք մերը չեն լինի միայն այն ժամանակ, երբ մեր մտքերում և հոգիներում նրանք դատարեն մերը լինելուց։ Հետևաբար, պիտի չընդգրկենք, պիտի շարունակենք կյանքը, պիտի շարունակվի, պիտի շարունակենք Արցախը զարգացնել և մեր մեծակույն առաքելությունը պիտի լինի թշնամու աչքի առաջ նրա քթի տակ ստեղծել հզոր Հայաստան և հզոր Արցախ։ Շնորհակալություն, պարոն Զաքար, Արցախի հանրային ռադիոյի ունկնդիրների և ռադիոյի անունից մեր հարգանած հավաստիքն ենք փոխանցում ձեզ և ձեր ընտանիքին։ Սիրով կսպասենք ձեզ Արցախում և կրկին հաճելի կլինի ձեզ տեսնել Արցախում և իհարկե լսել ձեր անզուգական մեղեդիները շվիի նվագակցությամբ։ Շնորհակալ եմ ինչեմ համբուրը բոլորիդ։ Շնորհակալություն, հաջողություն ենք մաղթում ձեզ։ Հարգելի ռադիոլսողներ, մեր զրուցակիցներ Լիբանանաբնակ մեր հայրենակից Շուշիի Վարանդա մանկապատանեկան երգչախմբի հիմնադիր և գեղարվեստական ղեկավար, Արցախֆոնդ բարեգործական հիմնադրամի ղեկավար Զաքար Քեշիշյանը ավարտին մոտեցավ հայկական ֆենոմեն հաղորդաշարի օրվա մարտի 1-ի թողարկումը։ Տաղավարում աշխատեց հեղինակ և վարող Վան Նովիկովը։ Կհանդիպենք։